Ադրբեջանի իշխանությունները հրաժարվել են ընդունել Միացյալ Նահանգների պետքարտուղարության հարավային Կովկասի հարցերով հատուկ ներկայացուցիչ Լուիզ Բոնոին։ Այդ մասին հայտնել են ադրբեջանական մերձ իշխանական լրատվամիջոցները վկայակոչելով իրենց դիվանագիտական աղբյուրները։ Նշվում է, որ հիմնական պատճառը Վաշինգտոնի անհասկանալի և միակողմանի քաղաքականությունն է։ Բոնոն օրերս այցելել էր Երևան, մի շարք բարձրաստիճան հանդիպումներ անցկացրել։ Իրանի հետախուզության նախարարությունը հայտնել է Քերման քաղաքում հունվարի 3-ին ահաբեկչություն կազմակերպելու կասկածանքով 35 մարդու ձերբակալության մասին։ Իրնագործակալության տվյալով կասկածյալները հայտնաբերվել են Սպահանի, Քերմանի, Սիստան և Բելուջիստանի, Թեհրանի և Խորասան Ռեզավիի շրջաններում։ Քերմանում ահաբեկչությունը տեղի ունեցել հունվարի 3-ին 2020 թվականին Բաղդադի մերձակայքում սպանված Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հատուկ նշանակության ուժերի հրամանատար Ղասեմ Սոլեյմանիի մահվան տարելիցին նվիրված միջոցառման ժամանակ։ Ահաբեկչության պատասխանատվությունը ստանձնել է իսլամական պետություն խմբավորումը, հարձակման հետևանքով զոհվել է շուրջ 100 մարդ, վիրավորվել ավելի քան 280-ը։ Արդարադատության միջազգային դատարանը Գազայի հատվածում Իսրայելի գործողությունների թեմայով լսումներ է սկսել։ Հայցը ներկայացրել է Հարավաֆրիկյան Հանրապետությունը, մեղադրելով Իսրայելին ցեղասպանության մասին կոնվենցիայի ենթադրյալ խախտումների համար։ Իսրայելի պատվիրակությունը ելույթ կունենա վաղը։ ՄԱԿ միջազգային դատարանում Հարավաֆրիկյան Հանրապետության ներկայացուցիչը իր ելույթում հայտարարել է, որ Իսրայելի իշխանությունները պաղեստինցիների նկատմամբ ապարտեիդի քաղաքականություն են վարում։ Տեղի ունեցել Ուկրաինա-ՆԱՏՕ խորհրդի հանդիպումը օրակարգում է եղել ռուսական ուժերի կողմից ուկրաինական տարածքների թիրախավորումը։ Ըստ հաղորդագրության Դաշինքի անդամները դատապարտել են ռուսական ավիահարվածների ակտիվացումը, Հյուսիսային Կորեայից ստացված բալիստիկ հրթիռների և իրանական ԱԹՍ-ների կիրառումը։ ՆԱՏՕ-ում վստահեցրել են, որ կշարունակեն Կիևին ռազմական, տնտեսական և հումանիտար աջակցությունը։ Գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հայտարարել է, որ Ռուսաստանի գործողությունները ՆԱՏՕ-ին ստիպում են ուժեղացնել Ուկրաինայի հակաօդային պաշտպանությունը։ Տալինը մինչև 2027 թվականը Կիևին 1.2 միլիարդ եվրոյի օգնություն կհատկացնի, Վոլոդիմիր Զելենսկիի հետ հանդիպման շրջանակում տեղեկացրել է Էստոնիայի նախագահը։ Հարկավոր է ավելացնել Եվրամիության ռազմարդյունաբերության հզորությունը, մենք չպետք է որևէ սահմանափակում ունենանք Ուկրաինային զենք մատակարարելու հարցում, ասել է Ալերկալիսը։ Նա հավելել է, որ Էստոնիան Ուկրաինայի վերականգնման ծրագիր ունի, որի համար արդարացի կլիներ օգտագործել ռուսական սառեցված ակտիվները։ Նա դեմ է արտահայտվել արևմտյան սպառազինությամբ Ռուսաստանին հարվածելու սահմանափակումներին։ Զելենսկին նշել է, որ հրադադարն առայժմ հնար է, դա չի նպաստի քաղաքական երկխոսության վերսկսմանը, այլ միայն հնարավորություն կտա Ռուսաստանին վերազինվելու։ Երեկ Զելենսկին Լիտվայում հանդիպել է այդ երկրի նախագահ Գիտանաս Նաուսեդայի հետ, որը հայտնել է Կիևին 200 միլիոն եվրոյի երկարաժամկետ օգնության փաթեթի մասին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հրամանագրի համաձայն էլեկտրասարքավորումների հերթական խմբականակն է ուղարկվել Ուկրաինա։ 25 բեռնատարները տեղափոխում են ավելի քան 677,000 մետր էլեկտրական մալուխներ և լարեր, ինչպես նաև տրանսֆորմատորային 22 ենթակայան։ 2023 թվականին Ադրբեջանը 7.6 միլիոն դոլարի օգնություն է ուղարկել Ուկրաինա։ Ռուսաստանում Մոլդովայի արտակարգ և լիազոր դեսպան Լիլիան Դարին կանչվել է Ռուսաստանի արտգործնախարարություն։ Դեսպանին բողոք է ներկայացվել Քիշնևի ոչ բարեկամական գործողությունների կապակցությամբ։ Եթե դրանք շարունակվեն, ռուսական կողմն իրեն իրավունք է վերապահում լրացուցիչ պատասխան միջոցներ ձեռնարկել, նշված է ՌԴԱԳՆ հաղորդագրության մեջ։ Գերատեսչությունը պնդել է, թե Քիշնևը քաղաքական դրդապատճառներով սահմանափակում է ռուսական և ռուսալեզու լրատվամիջոցների գործունեությունը, ինչպես նաև հակառուսական հայտարարություններ անում։ Նշվում է, որ բացի այդ Մոլդովան մուտք գործող ռուսաստանի քաղաքացիների նկատմամբ խտրականության դեպքերը հաճախակիացել են։ Մոսկվան ի պատասխան սահմանափակել է Մոլդովայի մի շարք պաշտոնատար անձանց մուտքը Ռուսաստան։ Նոր Գվինեայի իրավապահ մարմինների աշխատակիցները գործադուլ են հայտարարել բողոքելով աշխատավարձերի անհիմն պահումների դեմ։ Ոստիկանների բացակայության պայմաններում մայրաքաղաք Պորտ Մորսբիում և այլ շրջաններում զանգվածային անկարգություններ, թալանի ու հրկիզման դեպքեր են արձանագրվել։ Հաղորդվում է 10-ից ավելի զոհերի մասին կամ տուժածներ։ Պապուա Նոր Գվինեայի վարչապետ Ջեյմս Մարապեն երկրում արտակարգ դրություն է հայտարարել։ Կառավարության ղեկավարի խոսքով շուրջ 1000 զինծառայողներ պատրաստ են արձագանքելու ցանկացած էսկալացիայի։ Վարչապետը նաև հայտարարել է, որ աշխատավարձերի հետ կապված խնդիրները պայմանավորված են տեխնիկական խնդիրներով, բոլոր պահումները կփոխհատուցվեն։ Դիանա Գասպարյան, Լուրեր։